Օրենսդրական քաղաքականության մշակման ոլորտում արդարադատության նախարարության հիմնական խնդիրը եղել է մարդու իրավունքների եվրոպական չափանիշներին համահունչ հավելյալ պաշտպանության մեխանիզմներ նախատեսելը։ Սա եղել է այն նպատակը, որը մենք դրել ենք և որին համապատասխան իրավական ակտեր են մշակվել։ Դրանցից կցանկանայի մի քանիսը առանձնացնել։ Առաջին հերթին անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, որը ընդունվեց այս տարի, ես ավելի կարևորում եմ նաև անձնական տվյալների պաշտպանության գործակալության ստեղծումը, որը հսկայական անելիքներ ունի և Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից պիտի լուրջ քայլեր կատարի, որպեսզի անձնական տվյալներ մշակողները օրենքի շրջանակներում մնան։ Երկրորդ օրինագիծը, որը կցանկանայի առանձնացնել, ավելի այսպես հստակ կամ ավելի մատչելի ձևակերպեմ, կառուցվող շենքից անշարժ գույք գնելու իրավունքի ձևակերպում։ Ընդհանրապես սա տարածաշրջանում էլ կարևորագույն խնդիրներից մեկն էր, ոչ միայն մեր երկրում, երբ ոչ թե կառուցված, այլև փաստացի գոյություն ունեցող անշարժ գույք կամ բնակարան էին գնում, այլ կառուցվող շենքից շինարարության ընթացքում նախնական պայմանագրով ձեռք էր բերվում գույք և որոշակի իրավական մեխանիզմների բացակայությունը ստեղծել էր մի վտանգ, որ կարողանում էին նաև փաստացի վաճառել միևնույն դեռևս գոյություն չունեցող բնակարանը տարբեր անձանց։ Եվ կառուցապատողների հետ կապված այս խնդիրները մենք կարգավորեցինք այդ փաթեթով, ներմուծեցինք այսպես կոչված նախնական նշման գաղափարը։ Հաջորդ օրինագիծը, որը կրկին կարևորում եմ, ձերբակալված և կալանավորված անձանց պահելու վայրերի մասին օրինագիծն է, որը այսօր լուծել է մի քանի խնդիրներ, որոնք գործնականում գոյություն ունեին, այն է փաստաբաններին հնարավորություն են ձեռում իրենց պաշտպանյալներին տեսակցել ոչ աշխատանքային օրերին, բացի այդ, մինչ այն պահը, երբ նրանք դեռևս որպես պաշտպան հանդես չեն գալիս, այլ պիտի դեռևս ստանձնեն իրենց վստահորդի շահերի պաշտպանությունը, այդ դեպքում ևս տեսակցությունների հնարավորություն են ձեռվում և սա կրկին չափազանց կարևոր է։ Պատժի կրումը կամ ազատությունից զրկելը, նորից եմ ուզում վերահաստատել, չպիտի լինի ինքնանպատակ։ Եվ այս առումով մեր առաջնահերթություններից մեկը պրոբացիայի ծառայության ներդրումն է 2016 թվականին։ Ուզում եմ նաև խոսել ռազմավարական առումով մեկ այլ ծրագրի մասին, որը մեր գերակա խնդիրներից մեկն է, քրեակատարողական հիմնարկներում բուժ հաստատությունների առաջին բուժօգնության սարքավորումների արդիականացում, թվով 10 քրեակատարողական հիմնարկների համար, էներգախնայողության համակարգը քրեակատարողական հիմնարկներում, որը մեզ հնարավորություն կտա սկզբունքորեն մինչև 60% միջոցների խնայում անել և բնականաբար դա ուղղել համակարգում առկա այլ խնդիրների լուծմանը։ Այն հարցադրումները, որոնք եղել են ծմահ դատապարտյալների հարազատների նամակում, այն մասով, այն հատվածներով, որոնց համար արդարադատության նախարարությունը պատասխանատու է, տեսակցություններ, պատժի պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի հետ կապված խնդիր, քրեակատարողական հիմնարկներում պահման պայմաններ, դրանց անդրադարձ եղել է։ Հիմա ասեմ նաև հենց զուգակցեմ հաջորդ հարցի հետ։ Ես կարծում եմ, որ մենք իրականում բոլորս կհաջողենք, երբ այս երկրում յուրաքանչյուր մարդ զբաղվի իր գործով։ Երբ հասադուլավորները կամ նրանց հարազատները պահանջում են արդարադատության նախարարից քրեական գործերի վերաբացման հետ կապված որևէ միջամտություն, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ ասել, արդարադատության նախարարը այդտեղ որևէ լիազորություն չունի։ Ինչ վերաբերում է այլ հարցերին, ես այդ այլ հարցերին շատ լավ ծանոթ եմ։ Հրաշալի հասկանում եմ այն խնդիրները, որոնք նրանք բարձացնում են և որոնք իրականում ոլորտում կամ որևէ մեկը չի էլ ասել, որ ոլորտում խնդիրներ չկան, արդարադատության նախարարը չի էլ ասում, որ խնդիրներ չկան, բայց այդ խնդիրներից յուրաքանչյուրը պիտի քայլերի հաջորդականությամբ լուծվի։ Արդարադատության կերտման համար մեզանից յուրաքանչյուրը պատասխանատու է, թե ես, թե դուք։ Միայն արդարադատության նախարարը չէ երկրում արդարության մթնոլորտի կերտման համար պատասխանատու, սա ուզում եմ հատուկ ընդգծել, ձեզանից յուրաքանչյուրը իր լիազորությունների շրջանակում։